Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ոչ միայն դուրս գաք դեմ, նաև այս գործընթացում լինեք վերահսկողությունից դուրս, այսինքն կան սկզբունքներ, որոնք պահվում են, բայց բնական է, չոր այդպես պետք է լինի, այլ տարբերակ, հնարավոր չի, ինչ եք ասում, այդ համակարգը պետք է անպայման ծափահարեր, Կիրանցից սկսած, այնտեղ իշխանական համակարգներ, Բաղրամյան 26-ով, մնացածով, տեսել եք, ինչ ասես գրում էին, այնտեղից անցանք մյուս փուլի ժամանակ, արդեն պարլամենտական ընդդիմություն են սպասարկող լրատվամիջոցները եւ այլն։ Ու մի հատ սրա մասին իմ աշխատ երկար չեմ ուզում խոսեմ, երկու պարզ բան ասեմ, այդ որ ասում են ներդրված, ворցակալ եւ այլ, եկեք ժամանակա գրությամբ հետ գնանք, տեսնենք թե ընդհանրապես ինչպես է դա սկսել, որտեղից է ընդհանրապես սկսել դա, ով ա եղել այնտեղ ամենասկզբում, բայց ես սրա մասին նաեւ խոսել եմ, չէ՞ որ ասեն դա բացարձակ սրբազան հետ կապ չունի եւ այլ, ես ամենից չէր լինի, եթե ինքը չլիներ եւ այլն։ Բայց դուք հիմա մեր ակողքին չեք։ Տեսեք, հա, հիմա դա եք ասեմ, տեսեք։ Ուրեմն, եթե մարդը ներդրված է լինում, հա, այս ամեն ինչի մեջ պետք է մի քիչ նվազագույն տրամաբանություն լինի։ Ներդրված մարդը նրա համար է, որ նա թույլ չտա, որ ինչ-որ մի բան տեղի ունենա ամենակարևոր այդ պիկի ժամանակ։ Եթե լավ, պայմանական եմ ասում, ես ներդրված էի մայիսի 9-ին, ամենամեծ պիկն էր։ Որտեղի չարտահայտվեց իմ ներդրվածությունը, մայիսի 26-ին, մայիսի 5-ին, դրանից հետո հունիսին եւ այլը, եւ շարժում հասավ իր ամենաանկումնային կետին, որտեղ այլևս որպես այդպեսին շարժում չկար էր։ Դուք միջոցի կիրառման օրը պիտի բաքվի սրբազանին այնտեղից տանեին, ձեզ բերեին այսպես որպես առաջնորդ։ Հա, տեսեք։ Տեսեք։ Հիմա ասում եմ, եթե ասում են ներդրված, լավ, նվազագույն տրամաբանությունը որտեղ է, ներդրվածը լինում է, որ դա չհասնի պիկին, ամենավտանգավոր ժամանակ, այս ամեն ինչ անցավ, վերջացավ ու ես հանկարծ հունիսի 12-ից հետո դարձա ներդրված, լավ, նվազագույն տրամաբանություն այստեղ կա թե չկա, ինչի մասին է խոսքը։ Ու երկրորդը, միակ սա շատ կարևոր բան ու հիշեցնեմ, ես հեսա մոտ ժամանակներս անպայման նորից գնալու եմ ոսկեպարու, հատուկ ոսկեպարի ժողովրդից ներերություն խնդրելու։ Երբ նաև այնտեղ ասում են, որ Սուրեն Պետրոսյանը եկավ, միացավ եւ այլն, հիշում եք ապրիլի 13-ին ոսկեպարում եղավ հավաք, միջոցառում եւ այլն, գիշեր երևի, այո, որտեղ ուսակցակատները չկարողացան այդ օրը կարծեմ ելնել, այո, ուզում եք ես ասեմ, հիմա գնամ նույնիսկ ասեմ ոսկեպարի ժողովրդի մոտից, ուրեմն երբ պետք է այնտեղ այդ ամենը տեղի ունենար, ապրիլի 10-ին, 9-ին, չեմ հիշում, այդ ժամանակ ես գյուղի բնակիչներին ասեցի, որ այսպիսի բանը տեղի ունենալու, մեծ թվով գյուղի բնակիչներ, մեծ թվով ասացին, որ այստեղ հարցը սրբազանի խնդիրի չէր, մենք դուրս են գալու 200 հոգով ճանապարհը փակելու ենք, որ հանկարծ գյուղ չմտնեն, ասեցի ինչի համար, ասեցի որտեղ որ սրբազանը գա, հետևից գալու են բարրեն ուղարկի կրկնում, դաշնակցության ներկայացուցիչները, Քոչարյանի կողմնակիցները, Սարգսյանի կողմնակիցները, մեկ գյուղում իրանք համար իրանք տեղ չունեն, 200 հոգով դուրս են գալու, ճանապարհը փակենք, որ չգան, հիմա հավանաբար այդ մարդկանցից մեծամասնությունը նաև կլսեն, այդ մարդկանցից հաթ-հաթ խոսացել եմ, խնդրել եմ, ասել եմ, երաշխավորը ես եմ, որ սա չի դառնալու պարլամենտական ընդդիմության շարժում, այստեղ իրականում հողերը պայլու խնդիր կա եւ ոչ թե ընդդիմադիր ավանդական այն շարժումները, որի նպատակը բոլորս գիտենք որն է, հաթ-հաթ մարդկանց խնդրեն, նույն դրանից հետո այդ ընդվզում ասվածը չակերավ, տեղի չի ունեցել, եւ ես նույն բանի ես կարամ, գնամ ոսկեպարի մեր բնակիչների մոտ, բայց վերջում ստացվում է, ես այդ ոսկեպարի մեր գյուղացիներին կոպիտ եմ ասում, իմ կամքից անկախ այեվալ իմ եղավորությունն է, բայց ստացվում է, որ ես խափեցի այդ մարդկանց, վերջում եղավ այն, ինչ որ եղավ դիմադրություն երկու շարժում, բայց դուք ինքներդ ներողություն, դուք ինքներդ ի սկզբանե նաեւ մերժում էիք համագործակցությունը քաղաքական ուժերի հետ եւ այլ, բայց հետո Բաքրաթ Սրբազանը եկավ, ճիշտ է, ինքը քաղաքական ուժ չէր ներկայացնում, բայց պրոցեսը քաղաքական գործընթացեր ըստեյության, Գառնիկ Դանելյանի հետ էիք քայլում, հիմա դուք եւ Գառնիկ Դանելյանը այսպես է խոսքի փոխհրաձգությամբ իրար ինչ ասես ըստեյության ասում, ես ներողություն, ես Գառնիկ Դանելյանի մասին ես կան ժողովուրդ բան ասած կա, դուք ակնարկում եք ինքը, ինչ եմ ակնարկել, օրինակ նույն ոսկեպարի հետ կապված ակտիվ Գառնիկ Դանելյանի անունը ընդհանրապես այդտեղ չկա, հարցը Գառնիկ Դանելյանը չի, հարցը ես ասեցի դաշնակցության, այնտեղ որպես այդպես իրան չեն էլ անցալում որպես դաշնակցության ներկայացուցիչ, ու նաև նա այնտեղ այդ փաստը հետևողականորեն նաև ծածկվում էր, որտեղ մարդկանց մոտ գիտեք ինչ վերաբերմունք է, սա էլ կարող եմ ասել, բայց ես երբեք չեմ ասել, իսկ ինչ վերաբերում է իրան, Գառնիկ Դանելյանին ես այն անգամ էլ ասեցի,
անգամ ընդհանրապես չարժելին անանադարնել, ես ասել եմ, ճանապարհ անցնել, եւ մնացած չի կարելի, երկրորդը ամեն բառ որ նաեւ Վարնդանյանն ասում է, պիտի դրա տակ հիմք ունենա, ամեն մարդ տղան պիտի իր բառի համար պատասխան տա, սա ամենակարևոր բանն է, Գարի Դանելյանը որ խոսում է, այն ինչ որ ես լսել եմ Շիկտեմ ուրիշ ինչ ասած է, բոլորը խոսացել է սուտ. Ինչա նշանակում ներերություն, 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 հիմա ներերություն ասեմ, ինչա նշանակում Սուրեն Պետրոսյանը ի սկզբանը եկել էր, ի սկզբանը եկել էր իրանց ոսկեպար Նիկոլ Փաշինյանի օրակարգով, ինչա նշանակում սա, կամ եթե այդպես եկել են, ուր են մեկը դվերկենայք ասեք ես ինչ օրակարգով ես եկել, բայց ես կարամ ասեմ, հիշում եք իրենց ֆրակցիայի ներկայացուցիչ պատգամավոր, որը նաև հենց ձեր հետ շատ վատեր խոսած է, կոպտել է եւ այլն, երկու անգամ եկավ ասես չի կարելի, սենց բաներ մի արեք, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է, սա Արցախ եք սարքում, թողեք գնացեք, իրենց պատգամավորը, որ ինչ եղավ, պատասխանություն կրեց, մանդատից հրաժարվեց, դրեց մանդատ, այն մանդատը, որը մարդիկ տվել էին հակառակ օրակարգի համար, բայց Սուրեն Պետրոսյանը Նիկոլ Փաշինյանական օրակարգով էր եկել, հիշում եք ես դեպքը, ոնց սիրուն կոծկվեց, ոչ մեկ չխոսաց, ուր ինձ նաև ձեզ էր վիրավորը եւ մնացածը, եւ երկու անգամ այսպես, հետո այնտեղ խոսք է գնում, որ իբր ես եկել եմ եւ ասել եմ, որ ես Իշխան Զաքարյանի հետ բարեկաման կապ ունեմ եւ այլն այսպիսի բաներ, սա ամենամեծ սուտն է, չի եղել այդպիսի բանը, ինչ եղել է, իրենք բոլորը ներկա են եղել այդտեղ, հարցը բացարձակապես, ես բացարձակապես այնքանով կապ ունեմ, որքանով բացարձակապես, սա երկրորդ սուտն է, երևի որ թե մեկը կարող է ինձ մի հատ նվազագույն փաղ ցույց տա, ու շարժման, ուրեմն ասեմ դա ինչպես է եղել, այդ ժամանակ երբ որ գնացել էին քննարկման պարլամենտական անդիմության հետ, իդե պարլամենտական անդիմությանը պետք է գնալ քննարկման ու պետք է իմպիչմենտ լինի, ես դա իմ ասել եմ բեմի վրա, նախորդ եզրամասին չեմ էլ իմացել, բայց քանի որ ասել էր այդ փուլին այդ ժամանակ, բոլոր պատգամավորները նստած են, այստեղ տեսեք թակում բան կա թե չէ, բոլոր պատգամավորները նստած են, ես ասեցի, որ այնտեղ ասեցին, գիտեք, Իշխան Զաքարյանը եւս մի հոգի թե երկու հոգի չեն ստորագրելու եւ այլն, ասեցի, չգիտեմ կստորագրեն թե չեն ստորագրի, բայց ես ընկեր ունեմ, որ իր հետ այլ հարաբերությունների մեջ է, բոլորի ներկայությամբ, ասի թույլ տվեք, ես մի հատ խնդրեմ իր միջոցով, եթե ինքը կգա, գա, եթե չի գա, նոր ոնց ուզում եք իր արդեն բանարեք, իր հետ կապ եք հաստատում եւ այլը, ու այդպես այլն, որ ինքը գալիս է, ու մենք Սրբազանի հետ միասին 4 հոգով այդ քննարկմանը լինում են, այդ ժամանակ Զաքարյանի ընկերոջ, տեսեք, ներեցու, մի հատ կարևոր է, ու ես այդ ժամանակ պայքարի հարթակ վերադառնալու եք, բնականաբար, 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 չէ, բնական, ու ես այդ ժամանակ, սա էլ է շատ կարևոր, սա էլ է շատ կարևոր, ու այդ ժամանակ այդ մարդուն ես կյանքիս մեջ ֆիզիկապես տեսնում եմ երկրորդ անգամ, տեսեք, ու ես ամեն ինչ եղել է բոլորի ներկայությամբ, այդ Մոսկվայի թվացյալ էսկոմ ենկոմ, այն ինչ իմաց ունեն խոսում են, հասկանում եք, այդ իմ ցույց տված անձամ նկարի հիմային վրա խոսում, հասկանում եք, ինչի մասին է խոսքը, դա հարցի մյուս, նրա մասին ավելի մանրամասն խոսա, որ խորհուրդը չփոխեմ, դուք ինչ որ ընկերական խոսակցություն եք ունեցել հետագայում, ընկերական չէ, սա սովորական քաղաքական, շատ սովոր, Իշխան Զաքարյանի հետ խոսել, տեսեք, խնդիրը եղել է այսպես, ասել են, խնդիրը եղել է այսպես, ու քաղաքական ընդհանրապես ինքը ոչ մի շրջանակի հետ կապ չունի, խնդիրը եղել է այսպես, տեսեք, համոզելու խնդիր չի եղել, այդ մի հանդիպումն է եղել այդպես, որտեղ նաև եղել են 4-ով, այդվում նաև Սրբազանը, ասել են մարդիկ, բայց իրեն մենք չենք կարող բերել, որպեսի իմպիչմենտ ստորագրի եւ այլն, ես ասել եմ, մինչեւ մնացածը կգործեք, ես հնարավորություն ունեմ իր վրա կապի դուրս գալ, իր հետ կապ հաստատելու, ոչ ուղիղ, բոլորի ներկայությամբ սա թակուն գործընթաց է, թե չէ, որից հետո դա ստացվել ու եկել ու 4 հոգով ներկայ ենք եղել խոսակցության ժամանակ, որի ժամանակ նաև Սրբազանը երբ բեմից ասեց, հիշում եք, որ ասեց Իշխան Զաքարյանը չի հրաժարվել ստորագրել, հիշում եք, դա այդ խոսակցության ժամանակ ա եղել, վերջ, բայց այնուամենայնիվ թեև ասել են ներողություն, այսինքն ասել եք Իշխան Զաքարյանը կսատարի, բայց քաշել է, հա, ոնց հասկանում եմ, այսպես ա եղել, ես դրանից հետո մնացած գործընթացն էս, թե առանձին հանդիպել են, բացարձակ տեղակ չէ, Իշխան Զաքարյանի հետ, թե ոչ այդ մի անգամ, եւ ինչ ասել Իշխան Զաքարյանը, չէ, այդ մի անգամը նաեւ իմ ընկերն այդ եղել, ինչ ասել Իշխան Զաքարյանը, պատրաստ եմ, ասել է պատրաստ եմ,
ստորագրելու։ Եթե մենակ իմ ստորագրության տարիքը։ Այն ինչը որ բարձ բուրի մասով ավել այս կոմենկում չգնամ, այն ինչը որ սրբազանը բեմից, ներգություն։ Այն ինչ որ սրբազանը բեմից ասես, դա բացարձակ ճիշտ է, իրական դա եղել է, այն ինչ որ այնտեղ խոսակցություն եղել է։ Այն անվտանգության ծառայությունում այնուամենայնիվ դուք ինչ եք խոսել, որովհետև դրանից հետո նաև որոշակի ժամանակ անհետացել էիք, ասուլիս հրավիրեցիք, ասուլիսը չեղարկեցիք, այլ հարցազրույցի ֆորմատով ընտրեցիք խոսել։ Հանի ջան, դրանք բոլորը տեխնիկական ավելի շատ խնդրին հետ է կապված եղել, այստեղ ԱԱՀ-ի հետ կապված բացարձակապես խնդիր չի եղել ԱԱՀ-ի հետ, ուզում ասեմ ԱԱՀ-ն պարտադրի, ԱԱՀ-ը եւ այլը, բացարձակ զայր դա եղել է։ Այդ դրա մասին վճռական բանն անհետացել եք եւ հետաքրքրում է Մարկան Սուրեն Պետրոսյանն ուր է։ Ու ասում են անհետացել եք, որ հետո Բաքրաց սրբազանը ձերբակալվի, դուք փոխարինեք որպես առաջնորդ, օրինակ այդպիսի տեսակետ հայտնում էր Ժիրայր Սեֆիլյանը, ով եւս շարժման Ուրեմն իրականում այն ինչ որ տեղի է ունեցել, նաև դրանից հետո որոշ օրեր հետո այն ինչ որ ես ասել եմ, բարբար դրանում համոզված եմ 2-3 հոգի կարողացել են համոզվել, 2-3 հոգի նմանվում, այդ թվում սրբազանը, այն ինչի մասին որ ասում ենք էս խեղաթյուրված, որ եկել է, չգիտեմ, Սեֆիլյանը, թե ով, չեմ էլ իման, ասել է այդպիսի բան, իմ ասած խոսքերի վրա, որ ես հանրային չէի կարող ասել, բայց փակ մի քանի հոգու եմ ասել, որ հետո իրենք էլ են տեսել, որ իմ ասածը րոպե-րոպե տեղի է ունենում, դա իմ խոսքերն է, որը մի փոքր էլի շեղել են։ Այնտեղ այլ բանը գնացել է, այլ խոսացել, այլ դա չեմ էլ ուզում անադառնալ արդեն։ Ձեզ ասում են, որ դուք եք աղավնո գնացիք, հետո աղավնոն հանձնվեց, նորից նենք պատմությունը։ Հա, ես հանձնեցի աղավնոն։ Իրանցում ոտները տեղավ, էլի կիրացնել, ասենք ոչ մի բան չստացվեց։ Այսինքն լինում եք այնտեղ, որը սենց հանձնվող բան տարածքներ են արդեն։ Ինչով է սա պայմանավորվում։ Սա հանձնվող տարածք էր։ Որը։ Կիրանցնու ոսկե բար անձնավոր է։ Չմի ոպե, տեսակ եք ավ ինչ համանազատում եղավ։ Տեսակ եք ավ ինչ կետի հասավ ու հետո ինչ եղավ։ Հիմա այս նույն տրամաբանությամբ, ես շատ ուզենայի հարցել եմ ասում, բացարձակապես սրբազանի մասին չի։ Եվ սրբազանի հետ կապված Միքայել Աջապահյանը, սրբազանը շատ լավ իմ կարծիքով շատ դիպուկ բան ասի, ասել է ինքը լավ հոգևորական, բայց որպես քաղաքական գործիչ, հիշում եք այդ հարցազրույցը։ Դրա համար եմ ասում, ինքը այստեղ իրեն մի անդրադարձեք։ Հիմա այս նույն տրամաբանությամբ ես կուզենայի, որ բոլորը գնանք մի հատ հարցնենք շարժմանը, հարցը սրբազանը, ու մի հոգի ճիշտ է շարժումը։ Ասեք, ինչի՞ սենց եղավ, կարա՞ք ասեք։ Մայիսի 9-ից հետո ինչի՞ սենց եղավ։ Սկզբից քայլողներից մեկն էլ դուք եք։ Ես գիտեմ, ես դրա մասին։ Դուք դեռ պատասխանները տվեք։ Տեսեք, ես է դրա պատասխանները տալու եմ։ Հիմա հենց հիմա դրա մասին ես չեմ խոսա, բայց դրա պատասխանները տալու եմ։ Ես իմ տարբերակները։ Այո, բնականաբար, ես առավելքան համոզված եմ դրանում։ Որ քոչարյանականները, սերժականները չգային, չէ՞ տապալվի պան Պետրոսյան։ Իրանք բնականաբար, իհարկե ոչ, բայց իրենք բնականաբար գալու էր, դա մեր խնդիրն էր, մենք թույլ չտայինք, որ իրենք մտնեին այդտեղ։ Դիտավորյալ եկանս ձեզ նրանք։ Իմ խորին համոզում բնականաբար այո։ Որ օգնեն Նիկոլ Փաշինյանին մնա իշխանության։ Սկզբում ասում են իրենք մի ամբողջություն են, խոսքի սկզբում երբ ուշ մտածած ասում են իրենք մի ամբողջություն։ Պարոն Պետրոսյան, ներողություն, հիմքում ի՞նչն է, որ ասում եք դիտավորյալ եկան, ինչու եկան դիտավորյալ։ Դուք ո՞նց եք պատկերացում, հնարավոր է տեղի ունենա մի շարժում, որտեղ օրինակ եմ ասում։ Այդ ուժերը կիմանան, որ իրենք այդ շարժման մեջ օրինակ փայատեր չեն կամ իրենց վերահսկողությունից դուրս է։ Տենց բան պատկերացում եք, որ տեղի ունենա։ Տեսականորեն անգամ հնարավոր չի։ Այսինքն վերահսկողությունից դուրս դուք եք եւ դրամաձ էս էլ էսպես վարվեցին, սա է։ Ախր տեսեք, էսպես վարվելը, որն է, ո՞նց են վարվել, տեսեք։ Ինչ ասա, բնականաբար։ Չաճացրեցին էս ասա։ Բնականաբար, ես այդ բառը համաձայն չեմ, որ ես այդ բառը համաձայն չեմ։ Ահա նորմալ է, թող ասեն, բառը փչացնելու հետ կապված համաձայն չեմ։ Չէ, ես ռուսի գործակալ են ասում։ Որևից է խնդիր, հիմք պետք է լինի տակ, ամեն ինչ կարող են ասել։ Էս, տեսեք, էս ԱԱՀ-ի դեպքը տեղի ունալ, շակերտավոր ԱԱՀ-ի դեպքը տեղի ունալ, մեկ ուրիշ բան էին անպայման ասել, որտեղ էս process-ը երկար ժամանակ մինչև հունիսի 12-ը նվազագույնը մի երևի 20 օր առաջ դրանից, տեսեք, 20-25 օր առաջ արդեն սկսված է եղել։ Ուղղակի որևիցե կեր տեղ չկար, որով կարող էին կպնել ու որ ես, այսպես ասած, շարժումից դուրս մնայի։
Ես դրա համար ստիպած են թեզ, որ պետի դեռ մայիսի 15-ին, 14-ին, մայիսի 20-ին պիտի լիներ, որ ա եկավ, դուրս եկավ շարժման պիկի ժամանակ, ինքը դավաճանեց եւ այսպես շարժումը քանդվեց, ավտոմատ տեղի ունեցավ հունիսի 12-ին, որ ցանկացած բանակար մարդ հասկանում որ 12-ին էլի շարժում քանդվել։ Քանդողը պիկի ժամանակը քանդում շարժում։ Պարոն Պետրոսյան, դուք հարցին չեք պատասխանում, ի վերջո ձեզ հրազդան, ով է տարել եւ ինչու։ Ես այդ հարցին ընդհանրապես չեմ ուզում պատասխանել, որովհետև դրամա բայց կինո է տեսակ։ Ոչինչ, ոչ, հենց դրամար, հենց դրամար եմ ասում, վճռական պայն անընտանալու հետ կապված, այնտեղ ես մի քանի անգամ ասել եմ։ Նման թող անունն հետեւիչներ անի, որ Սուրեն Պետրոսյանը գնաց են կոմ, որ Չերեմուխաներ էր, հա, կիրառվելու։ Հա, կարող է, կարող է, եթե խնդիր չկա, տեսեի։ Եթե այդպիսի հետեւություն, եթե տեսեք, եթե այդպիսի հետեւություն, որ նման հետեւություն չանեն։ Եթե եմ ասում, եթե այդպիսի հետեւություն պիտի անեն, կարող են խցեմ թողանեն։ Նախ հիմա եթե եմ ասում, տեսեք, մինչև այս process-ները ու այնտեղ նաև Կիրանցի ոսկեբեր մնացած մարդիկ տեսել են իրական խնդրահարույց տեղերից, ովքեր են փախնում բարի զուն իմաստով։ Երկրորդը իմ այդտեղից գնալը, չակերտավոր ասած գնալը, եղել է մինչև Սրբազանի անգամ բեմ բարձանալը, ինչ Չերյոմ ու խայինչ մնացած կամ երկրորդն էլ Զարիա, հա, Զարիա եւ այլն, նախ սա է եղել։ Հետո այնտեղ ասել են, որ դրա մասին ճիշտ է, մի քիչ ավելի խուճուճ, բայց ասել են, որ հա, այսպես չեմ ուզում նույնիսկ դրան անդրադառնալ։ Ասեմ, սրա մասին ընդհանրապես իմաստ չկա այլևս խոսելու։ Ձեզ հետ կապված քրեական գործ էլ կա։ Հիմա այդ գործը երեք քրեական գործ կա, որը բացավ մինչև այսօր։ Հիմա ցն կարող ես ձեզ նաև այդ գործերով սպառնալ։ Չեմ։ Տեսեք, հիմա ես ընտեղ եմ կրկնում խոսակցությունները, ինչ եմ ուզում անդրադառնամ, որովհետև անկախ ընտեղ տեղի ունեցած խոսակցություններից ին վարկում որևիցե բան չի փոխվի։ Բացարձակապես չի փոխվի ին վարկում։ Հետևաբար այնտեղ թե ինչա խոսածվե, ու ես այդ խոսակցությունը բարբար մեկը ամսի 13-ին անմիջապես հաջորդ օրը Սրբազանին փոխանցել եմ բարբար։ Ու նույնիսկ ասելով որ կարա 3 օր հետո նույն ցանագրությունը ուշտեղից իրա նույն ԱԾԻ-ն են։ Հետևաբար փակցնելու բան էլ չկա։ Բարբար փոխանցել եմ տարտար ու հետո բոլոն են տեսը 4 օր հետո այնի չասել են որ այսպեսի բան ա եղել։ Այդ դեպքում Բաքրատ Սրբազանը ինչու չի ասում որ ձեզ հետ խոսել է եւ դուք օրինակ բառացի չի ասում որ դուք գործակալ չեք։ Պարոն Պետրոսյան, դուք ասում եք Գարդիկ Դանելյանը ստախոս է, ստուտ է խոսում։ Այնինչ որ ես լսել եմ ասել, հա, բոլորը ստուտ է խոսացել։ Որն է շահագրգռվածությունը։ Չեմ կարող ասել, դա ընդհանրապես չեմ հիտար, այնինչ էլ հետաքրքրում։ Բացարձակ։ Չեմ կարող ասել, ես չեմ կարող ասել, որտեվ տեսեք, Գարնիկ Դանելյանը ընդհանրապես որպես քաղաքական գործիչ, չգիտեմ, իր հետ պետք է խոսա, թե պետք չի խոսա, դու Գարնիկ Դանելյանը վերադասուն է եւ այլն, չգիտեմ, պետք է իրանց շշտել։